Բարև ձեզ, Factor TV-ի տաղավարում հյուրընկալել ենք քաղաքագիտության դոկտոր Հայկ Մարտիրոսյանին։ Բարև ձեզ, պարոն Մարտիրոսյան։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Պարոն Մարտիրոսյան, երեկ, երբ Երևանում էր Եվրոպական խորհրդի նախագահ Դոնալդ Տուսկը, Երևանում Հայաստանում էներգետիկ համակարգում, եթե չասենք կատված արեր եղել համակարգը, ամեն դեպքում բավական լուրջ խնդիրներ առաջացան, տուրք չտանք դավադրությունների տեսությանը, բայց ԱԱՀ տնօրենն այսօր կառավարության նիստում ասել է, որ հանձնարել է ուսումնասիրել միտումնավոր էին այդ հոսանքազրկումները, խափանումները, թե ոչ։ Կարծում եք Հայաստանի էներգետիկ համակարգը կարող է վտանգվել այդ կերպ։ Փաստը ցույց է տալիս, որ կարող է, որովհետև եթե եղել է վթար եւ երկրում կյանքը ըստ էության պարալիզացվեց գոնե տեղ-տեղ, գոնե մի քանի ժամ, ապա դա իրական ռեալ սպառնալիք է, դրա ականատեսը բոլորս եղանք։ Խնդիրը կայանում է նրանում, որ Հայաստանում երբևէ լուրջ չեն վերաբերվել կիբեր ոլորտին եւ կիբերանվտանգությանը, cyber security, ինչպես իսկական տերմինն է անգլերենով։ Եվ գիտենք, որ օրինակ Միացյալ Նահանգները ըստ որոշ ամերիկյան քաղաքագիտական եւ նաեւ հետախուզական հիմնարկների հետ կապված տվյալների իրականացրել է հարձակում Իսրայելի հետ համատեղ իրանական միջուկային կայանների նկատմամբ, որը Stuxnet վիրուսի տեսքով է արվել ժամանակին, այդպիսի տվյալներ հայտնվեցին ամերիկյան մամուլում։ Եվ հասկանալի է, որ դա շատ լուրջ զենք է եւ բավական լուրջ վնաս էր հասցվել Իրանին ըստ այդ նույն հրապարակումների։ Պետք է հասկանանք, որ Հայաստանը շատ չպաշտպանված է այդ առումով եղել ավանդաբար, հուսանք, որ սա դաս կլինի իշխանությունների համար, որ կսկսեն շատ ավելի լուրջ վերաբերվել, թեև կասկածում եմ, որ մինչև ստորին օղակներ էներգահամտանգության կամ էներգետիկայի համար պատասխանատու անձանց կսկսեն ավելի լուրջ վերաբերվել։ Հուսով եմ, որ կսկսեն մտածել նաև նոր ատոմակայանի շինարարության մասին։ Հիմա մանավանդ դրա համար ամբողջ աշխարհում մեկ բավական լավ հիմքեր են ստեղծվել նոր ներդրումներ բերելու եւ առավել անվտանգությունը բարձրացնելուն սատարելու առումով, որովհետեւ շատ հետաքրքիր բան է, թվում է, թե մակերեսային երևույթ է, բայց բավական խորքային հետևանքներ է ունեցել HBO-ի Չեռնոբիլ սերիալը, որը նաև քաղաքական բավական լուրջ գործիչներ դրա ազդեցության տակ են գտնվում եւ խնդիրը դարձել է արդեն միջազգային լուրջ քննարկումների թեմա՝ միջուկային անվտանգությունը։ Իհարկե Հայաստանի ռեակտորը այլ տարբերակի է, քան Չեռնոբիլը, եւ շատ բաներ փոխվել են այդ ժամանակից, որակը բարձրացվել է անվտանգության, անվտանգության մեխանիզմներ են դրել, բայց այնուամենայնիվ այսպես անգլերեն տերմինը չեմ ուզում օգտագործել, բայց հատուկ ծածկ չունի շենքը, որտեղ կա ռեակտորը, եւ դա այնուամենայնիվ ռիսկ է ամեն դեպքում, եւ վերջիվերջո հին կառույց է եւ հին համակարգի մաս է, որից պետք է հրաժարվել։ Կարծում եմ, Հայաստանի այս իշխանությունները պետք է սրան ուշադրություն դարձնեն, տարիներ առաջ եղել է ծրագիր, նաեւ կանադացիներն են հետաքրքրված եղել, բայց որքան ինձ է հայտնի, Քոչարյանի օրոք դա մերժվել է շատ սուբյեկտիվ պատճառներով։ Հիմա վերադառնանք բուն թեմային, շատ կարևոր խնդիր է, որովհետև պատկերացնում ենք, որ պատերազմական իրավիճակում, իսկ այդ իրավիճակը ամենևին չի կարելի անտեսել հատկապես այսօր, կարող են լինել ուղղակի թիրախային մի քանի հարվածներ կարևոր էներգետիկ աղբյուրներին, եւ դրանով կարելի ասել երկիրը ծնկի կգա։ Չգիտեմ ինչ են մտածում այս արմավ իշխանությունները, ունեն պլաններ թե ոչ, բայց որ հասկանում են, որ պետք է զբաղվել այդ խնդրով, ԱԱՀ ղեկավարի հայտարարությունից արդեն պարզ է դառնում, հուսանք ավելի լուրջ կգնան առաջ, ոչ թե կթողնեն կիսատ, ինչպես ամեն ինչ ձեռնարկել են մինչ այսօր։ Մարտահրավերներն ու սպառնալիքներին դեր կանդրադառնանք, հիմա խոսենք Տուսկի այցից։ Նա Հայաստան եկավ Ադրբեջանից եւ այստեղ եւ այնտեղ խոսել է Ղարաբաղյան հակամարտության մասին եւ Բաքվում չի մոռացել նաեւ հավելել, որ Եվրոպան սատարում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Երևանում եւ Բաքվում եվրոպացի բարձրաստիճան Պաշտոնյանի հայտարարությունները ինչպես են գնահատում։ Ես գնահատում եմ սովորական տրամաբանության մեջ, այնպես ինչպես միշտ է եղել, միշտ սատարվել է տարածքային ամբողջականությունը Ադրբեջանի բոլորի կողմից, ներառյալ համանախագահող երկրների կողմից ըստ էության։ Խնդիրը ինչումն է, տեսեք, ես արդեն մեկ անգամ ասել եմ, կուզենամ կրկնել ձեր մոտ, տարածքային ամբողջականության եւ ազգերի ինքնորոշման սկզբունքները այլևս իրար հավասարազոր չեն։ Կա այսպես քարացած, հնացած հավատալիք,
որ դրանք միջազգային ասպարեզում համարվում են համահավասար միջազգային դրույթներ։ Դա ճշմարտություն էր տարիներ առաջ, հիմա այլևս ոչ։ Հիմա իրական քաղաքականությունը եւ իրական կյանքը փոխվել է, եւ տարածքային ամբողջականությունը վեր է դասվում ազգերի ինքնորոշումից, որովհետեւ ազգերի ինքնորոշման պրոցեսները բերում են շատ հաճախ անկայունության եւ ձեռնտու չեն մեծ պետություններին։ Օրինակ նույն Իսպանիայի պարագայում Իսպանիայի խնդիրը Կատալոնիայի իր Կատալոնիայի հատվածի հետ բական լուրջ խնդիր է, որտեղ տեսնում ենք, որ ազգերի ինքնորոշումը որևէ դեր չի խաղում, ընդհակառակը Եվրամիության անդամ երկիրը իր տեսակետն է պնդում եւ անգամ բանտարկում է Կատալոնիայի առաջնորդներին։ Պետք է սա հասկանալ, եւ այստեղ շատ մեծ է Հայաստանի մեղքը, որովհետեւ մենք ինչպես միշտ ինքնավնասմանը ենք զբաղվել, եւ սա գալիս է Տեր Պետրոսյանի քաղաքականությունից, բայց այն շատ բարեհաջող շարունակել են հաջորդ երկու նախագահները եւ շարունակվում է հիմա արդեն այս վարչապետի եւ իր վարչակազմի կողմից։ Ինչու՞մն է խնդիրը։ Հայաստանը Արցախի հարցում եւ Արցախի, այսինքն ԼՂՀ-ի շրջակա 7 շրջանների, որոնք մենք անվանում ենք ազատագրված տարածքներ, որոնք իրականապես ազատագրված են, նկատմամբ պետք է ունենա մեկ քաղաքականություն։ Դա Հայաստանի տարածքային ամբողջականության քաղաքականությունն է, ոչ թե ազգերի ինքնորոշման իրավունքի սխալական թեզը, որով մենք ճանաչում ենք ուրեմն, որ Արցախը օրինականորեն է եղել եւ ազատագրված տարածքները օրինականորեն են եղել խորհրդային Ադրբեջանի կազմում։ Եթե մենք ասում ենք, խոսում ենք ազգերի ինքնորոշման մասին, ճանաչում ենք, որ օրինականորեն է եղել, բայց այնտեղ ապրող մեր ժողովուրդը ուզեցել է ինքնորոշվել։ Եվ սա հանցավոր դավաճանական ծրագիր է, թեզ է, որի մասին չեն խոսում։ Շատ քիչ են խոսում։ Հայաստանում խոսում են դրա մասին 2-3 հոգի թերևս, հայտնի մարդկանցից, կամ 1-2 ուժ։ Եվ տեսակետը հայտնի չէ շատ ժողովրդին։ Այս տեսակետով հնարավոր չէ պահել 7 շրջանները, որովհետև եթե ինքնորոշում են, ապա ինքնորոշում են Արցախի տարածքում հայերը, ենթադրենք անգամ, եթե դա ճանաչվի։ Իսկ 7 շրջանները ինչպես ենք պահելու։ Ինչով ենք ասելու, բայց մենք ունենք ազգերի լիգայի որոշում եւ ունենք, որը ՄԱԿ-ի նախորդն է եւ ՄԱԿ-ը իրավահաջորդն է ըստ էության փաստացիորեն ազգերի լիգայի, եւ ունենք նաեւ Ուդրովիցին իրավարար վճիռ, որը միջազգային բարձրագույն ուժ ունեցող փաստաթուղթ է, որով այդ տարածքները Հայաստանի Հանրապետության մաս են։ Ունեցել ենք դավաճանական իշխանություններ, որոնք ավանդաբար այդ թեզին հողում չեն արել, որովհետեւ այդ դավաճանական հակումները խառնված են եղել նաեւ տգիտության հետ եւ դրսի մի շարք ուժերի ձեռնտու չի եղել, որպեսզի Հայաստանը ուժեղ փաստական հիմք ունենա տարածքների վրա ինքնիշխանություն հրճակելու, իր իշխանությունը հրճակելու համար, որովհետեւ դրանով Հայաստանը կկորցներ կախվածությունը։ Եվ դժվար կլիներ Հայաստան կարող իսկ այսպես միշտ հեշտ է եղել օթում պահել եւ անընդհատ թելադրվողի իրավիճակում դնել Հայաստան։ Հիմա Տուսկի հայտարարությունը Ադրբեջանի տարածքային ամբողջականության վերաբերյալ տրամաբանական է, որովհետև Ադրբեջանը խոսում է իր տարածքային ամբողջականության մասին, իսկ այդ սկզբունքը այսօր սատարում են բոլոր հզոր տերությունները հիմնականում։ Հայաստանը խոսում է ազգերի ինքնորոշման մասին, ինչ որ հիմար բաներ, պրոցեսներ են կատարվում Արցախի հետ կապված, Արցախի այսպես կոչված կեղծ անկախությունը Հայաստանը սկսել է ավելի այսպես ցույց տալ, ավելի լուրջ, գիտեմ, Արգորս նախարարը գնում է դե ֆակտո փաստացիորեն իր ենթակայի հետ կնքում է ինչ որ պայմանագիր, որը փորձում են Հայաստանում ներկայացնել իբրև հավասարների միջև պայմանագիր, բայց դա ցիծաղելի, որովհետև Հայաստանը չի ճանաչել Արցախին։ Գրասում եք, Հայաստանը գնա ինչ որ ինքնահռչակ մեկի հետ, որ իր տան տարածքում հայտարարել է հանրապետություն, ենթադրենք, չգիտեմ, Սևանում մեկը հայտարարել է հանրապետություն եւ պետական կառույցները հիմնել իր բնակարանի տարբեր հատվածներում գնան պայմանագիր կնքեն։ Այստեղ սխալներ կան, խորքային սխալներ կան, եւ նախկինների սխալները հիմա ավելի են խորացվում։ Դրա պատճառն էլ հիմնականում այն է, որ Հայաստանում արտաքին քաղաքականության որոշողները իրականում արտաքին քաղաքականություն չգիտեն, աշխատել են շատ երկար տարիներ, բայց մնացել են պրոտոկոլիստների մակարդակի վրա, այսինքն արարողակարգային աշխատակիցների արտգործնախարարության, եւ խորքային ոչինչ չգիտեն, քաղաքականությունից եւ պատմությունից իրականում հեռու են, եւ իրենք շարունակում են այն process-ը, որ եղել է նախկինում, հիմա պատճուճապատել են ինչ-որ բաներով, դրանցից մեկն էլ Արցախին բանակցությունների սեղանի շուրջ վերադասնելն է, որը ոչինչ չի տալու Հայաստանին իրականում։
Այ անդրադառնանք հենց այդ թեմային, Նիկոլ Փաշինյան շարունակում է պնդել այդ հարցում, Բաքուն շարունակում է դեմ գնալ դրան, որպես Արցախի ներգրավվածության տարբերակ առաջարկվեց Արցախից ներկայացուցչի ընդգրկել հայկական պատվիրակությունում, բայց այս դեպքում նաև մտահոգություն հնչեց, որ ադրբեջանական կողմն էլ Ղարաբաղի ադրբեջանական համայնքից ներկայացուցիչ կբերի։ Ընդհանրապես բանակցային ֆորմատի ինչ հնարավոր եւ առաջնահերթ փոփոխություններ եք կանխատեսում։ Ես բազմաթիվ անգամներ ասել եմ, ներկա ֆորմատի բովանդակությունը Հայաստանին որևէ լավ բան չի խոստանում, որովհետև դրա հիմքում բազմ անգամներ ասել եմ, դրված է մադրիդյան փաստաթուղթը, ինչպես էլ որ այն անվանեք, որը ենթադրում է 7 շրջանների վերադարձ։ Հասկանալի է, որ 7 շրջանների վերադարձը վտանգում է Արցախը, Արցախը վտանգվելով վտանգվում է ամբողջ Հայաստանը, վտանգվում է Երևանը։ Հայաստանը չունի շահելու որևէ հնարավորություն, ոչինչ շահելու, քանի դեռ բանակցում է։ Ադրբեջանի բանակցությունները ձեռնտու են միայն մեկ պայմանով՝ ժամանակի շահում, ոչ թե լիակատար պատրաստությունը պատերազմական գործողությունների անցնելու։ Սա Հայաստանում ոչ թե հիմա կամ հասկանում են, բայց չունեն քաջություն եւ կտրուկություն անգամ նոր իշխանությունները գնալու այլ ճանապարհով եւ հրաժարվելու մադրիդյան սկզբունքներից, բանակցելուց, կամ չգիտեմ, խոր մոլորության մեջ են, ինչպես նախկինում, որովհետեւ իսկ որը կլինի այլ ճանապարհը ըստ ձեզ։ Ուղղակի հայտարարել, որ կամ դնել հանրաքվեի, տանել արշավ, ժողովրդին բացատրել այն, ինչ մենք ասում ենք արդեն 3 տարի շարունակ, որ մադրիդյան փաթեթը, որը քննարկվում է, կամ բոլոր այն բովանդակային թեմաները, որոնք քննարկվել են, դրանք հակապետական են, հակազգային են Հայաստանի համար եւ պետք է դրանից հրաժարվել եւ դնել հանրաքվե եւ ժողովրդը միանշանակ կքվեարկի դրանից հրաժարվելու օկտին։ Դրանից հետո հայտարարել, որ հրաժարվում են, չէ՞ որ հանրաքվեների մասին էր խոսում վարչապետը, որևէ հանրաքվե չեղավ 1 տարվա ընթացքում, թեև այնքան անհրաժեշտություն կար բազում հանրաքվեներ անելու։ Ես բազմիցս ասել եմ, եւ դատական համակարգը կարելի էր մաքրել հանրաքվեով եւ դա չարվեց, ոչինչ չարվեց։ Հիմա, եթե վախենում են միջազգային համայնության արձագանքից, թեև դրանից վախենալ պետք չէ, որովհետև ուղղակի գործադիր իշխանությունը կարող է հայտարարել բանակցության փաթեթից, բանակցության բովանդակությունից հրաժարվելու մասին։ Ձեռք չի տալիս այլևս Հայաստանի, նախկին դավաճանական իշխանությունները բանակցել են, հիմա Հայաստանի ժողովրդը դեմ է, մենք հրաժարվում ենք, բայց եթե չեն ուզում դա անել եւ սիրում են ամեն մանդատ խնդրել ժողովրդից եւ ամեն ինչ նետել ժողովրդի վրա, ապա կարող են դնել հանրաքվե եւ ժողովրդը կտա իրենց այդ մանդատը, որպեսզի իրենք այդ վահանով պաշտպանվեն ենթադրյալ այսպես կոչված միջազգային հանրության ճնշումներից, որի դեմ որևէ բան միջազգային հանրությունը չի կարող անել, եթե ժողովրդն է, չէ՞ որ դա դեմոկրատական պահանջ է ժողովրդի, ժողովրդը հրաժարվում է բանակցել այդ տարբերակով։ Եվ դրանից հետո նստել եւ բանակցել եւ հայտարել, որ Հայաստանը պաշտպանում է իր տարածքային ամբողջականությունը, վերականգնել տարածքային ամբողջականությունը։ Դուք երբևէ լսել եք արդյոք, որ որևէ մեկը հղում անի միջազգային երկու կարևորագույն փաստաթղթերին, որոնց մասին ես խոսեցի։ Չէ՞ որ դա հզոր զենք է նույն միջազգային համայնության համար։ Կարող է, արդյոք կարող է միջազգային համայնությունից որևէ մեկը կամ Հայաստանի միջազգային գործընկերներից ներառյալ 3 կարևոր համանախագահ երկրները, որոնք 3-ն էլ Հայաստանի բարեկամ պետություններ են՝ Միացյալ Նահանգները, Ֆրանսիան եւ Ռուսաստանը, լսել եք, որ նրանք չհարգեն միջազգային բարձրագույն ուժ ունեցող փաստաթղթերը, գոնե հայտարարությունների մակարդակով։ Ոչ, այստեղ պիտի հրաժարվել եւ գնալ առաջ։ Չկա տղամարդկությունը, դիվանագիտական տղամարդկությունը, չկա քաղաքական կամք, չկա գաղափար, չեն հետաքրքրվում անգամ դրա մանրամասներով, ինչպես կարելի է դանել, որտեղ կան մասնագետներ, չէ՞։ Պետք է ասեմ, որ լավագույն մասնագետը դրա, որ տարիներ շարունակ կյանք եւ ուժ է դրել ուսումնասիրելու, Արա Պապյանն է, եւ մինչեւ հիմա իր հետ ոչ մի անգամ չեն հանդիպել, չեն հարցրել եւ հնարավորություն անգամ չեն դիտարկում։ Միջդեռ բազում մարդիկ արդեն դրա մասին բարձրաձայնում են բավական երկար ժամանակ, ներառյալ ես։ Սահմանագծի նորից զոհեր ունեցանք, Նիկոլ Փաշինյան, Իլհամ Ալիև հայտնի պայմանավորվածությունից հետո կարծես, այսպես ասենք, հանդարտություն էր որոշակի տիրում, բայց հիմա նորից լարվածություն, նորից զոհեր, մի դեպքում նույնիսկ հայկական կողմը բացահայտ հայտարարեց պատասխան գործողության մասին։ Ինչ փոխվեց ըստ ձեզ։ Փոխվեց այն, որ տեղի ունեցավ շատ նաիվ պահվածք Հայաստանի կողմից, երբ Հայաստանի վարչապետը վերելակում խոսեց Ալիևի հետ եւ անմիջապես ընկավ թակարդը եւ կարծեց, թե վերելակային պայմանավորվածությունը կամ անգամ շքեղ բազմոցին, եթե նստած լինեին, բազմոցի պայմանավորվածությունը Ադրբեջանի հետ հարգվելու է, կամ որ ինքը այնքան միջազգային կշիռ ունի, որ Ադրբեջանը սկսեց հաշվի առնել եւ պայմանավորվեց եւ պահեց։ Շատ նաիվ միամիտ մտածում էր Հայաստանի կողմից, որովհետեւ չհասկացան Հայաստանի իշխանությունները, որ Ադրբեջանը եւ մենք հետախուզություն ունենք, չէ՞, բայց ի՞նչ էր անում հետախուզությունը սահմանի վրա, չէր ասում, մեր ռազմական հետախուզությունը, չգիտեմ, չի զեկուցել, որ Ադրբեջանը սկսել է ինժեներական աշխատանքներ։
որ երկրորդային ճանապարհները, պաշտպանված ճանապարհները կառուցել դեպի դիրքեր, որ դիրքերը այսպես կոչված իր տարածքում, դեռ դրանք պատմական Հայաստանի տարածքներին առաջ է տվել սահմանին ավելի մոտ եւ հատկապես մեր Երազգի ճանապարհը Երևանը Զանգեզուրի հետ կապող հայտնվել է արդեն ականանետային կրակի տակ, որը շատ ավելի մոտ տարածություն է եւ որը կարող է կտրել սնուցումը Արցախի։ Եվ չհասկացան, որ ձեռնտու չէր այդ ընթացքում Ադրբեջանին ռազմական ակտիվություն պահպանել սահմանին, որտեղ հայկական կողմը մտածում էին իրենք, որ կարող է եւ թույլ չտա այդ ակտիվությունը։ Պայմանավորվեցին, ժամանակ շահեցին, հանգիստ իրենց աշխատանքները կատարեցին ինժեներական, պատերազմի պատրաստվեցին եւս մեկ քայլով առաջ, եւ Հայաստանը դրանով ուրախացավ, հետո սկսեցին իրենք դարձյալ լարվածությունը մեծացնել։ Ո՞վ է արդյոք այն միամիտը Հայաստանում, որ կարծում է, թե Ադրբեջանը որևէ խոստում կարող է իրականում պահել, կամ որ Ադրբեջանի նպատակը վերջնական հեռահար Երևանը գրավելն է։ Հայաստանում չունեն գաղափարներ հեռահար։ Թյուրքական տարը դա աշխարհի ամենա, այսպես, իր գաղափարներին նվիրված տարն է, որը դարեր շարունակ հետապնդում է ընդլայնվելու եւ նոր հողեր գրավելու գաղափարներ եւ թյուրքական հսկայական կայսրություն ստեղծելու գաղափար, որը այսօր կարող է լինել տնտեսական կայսրություն, անպայման չի դասական, չգիտեմ, բյուզանդական, հռոմեական կամ ռուսական խորհրդային կայսրությանպես կայսրություն։ Եվ այդ օրակարգը իրենք հետապնդում են։ Մենք չենք հասկանում, որ մենք խցանենք այդ ճանապարհին եւ իրենց կարծիքով պետք է հեռացվենք։ Եվ նստում, բանակցում, պայմանավորվում, հասկանում եք։ Տեսեք, իսրայելցիների տեսակետը հետևյալն է իրենց խնդրում պաղեստինցիների հետ, որ ինչ են իրենք անեն, պաղեստինցիները ուզում են, որ Իսրայելը վերանա։ Պաղեստինցիների տեսակետն էլ հետևյալն է, որ իրենք ինչ էլ անեն, Իսրայելը ուզում է, որ պաղեստինցիները վերանան։ Եվ մարդիկ հասկանում են դա, երկուսն էլ իրար մասին այդպիսի կարծիք ունեն, այդպիսի որոշում են ընդունել, այդպիսի մոտեցում ունեն, պետականորեն եւ ազգայնորեն ձևավորված, եւ չեն գնում ոչ բանակցությունների, ոչ շփումների, ոչ կոնտակտների, դրանք եղել են ապարծուն եւ պայքարում են միմյանց ասպարեզից հանելու ուղղությամբ։ Ադրբեջանը հստակ ունի այդ ծրագիրը եւ դա շատ լավ հասկանում է, որ ինքը չունի որևէ շփման կետ հայերի հետ։ Հայերը դա չեն հասկանում։ Եվ հայերը անընդհատ խոսում են եւ ուզում են խաղաղության աղավնի լինել։ Եվ չգիտեմ ինչ ասեմ, սա լուրջ խորքային մենթալիտետային խնդիր է, որը մենք չենք հասցեավորել մինչև հիմա։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց դավադիր ուժերի մասին, որոնք իբրև պատրաստում էին հողանձնել եւ այդ ամենը, այդ ամբողջ պատասխանատվությունը բարձել իր եւ իր թիմի վրա։ Եվ բայց այդպես էլ չմանրամասնեց, թե ինչ դավադիր ուժերի մասին է խոսքը, կարծում եք ժամանակը չէ, որ այդ մասին բարձրաձայնվի եւ ինչ է կարծում ում նկատի ուների վերջում։ Իսկ դուք երբեւե լսել եք, որ վարչապետը բան ասի եւ մանրամասնի խոսում էր ինչ-որ միստիկ սևազգեստ մարդկանց մասին, ես ինքս անգամ չհասկացա, հետո պարզվեց ինչ-որ ադեկվատների մասին է խոսքը, ադեկվատների դյով, որտեվ ադեկվատ չգիտեմ, որքանով կարելի է համարել, անկեղծ ասած, բայց խոսում է այսպես միստիկ բաներով, մեղադրանքներ է հնչեցնում, բայց կոնկրետ չի ասում։ Ես կարծում եմ, որ նման բաներ ասելուց պետք է ասել ոչ թե թողնել, որ մարդիկ մտածեն, թե ովում հետ է պարում, հա, խոսքը Բակո Սահակյանի եւ Սերժ Սարգսյանի մասին էր, բայց ինչու ես ակնարկներով խոսում, եթե սպառնալիք ես հնչեցնում։ Դա արդեն թույլացնում է քո սպառնալիքը եւ դրա էֆեկտը տեսնում ենք, էֆեկտը զրոյական է դառնում, ընդհակառակը վնասում է քո վարկանշին, որովհետեւ ստացում է դու սպառնացիր, բայց չսպառնացիր եւ սպառնալուց հետո էլ ոչինչ չարեցիր։ Հիմա տեսանք, որ Բակո Սահակյանը նոր նշանակումներ արեց, որոնք կրկնակի ապտակ էին Հայաստանի Երևանի իշխանություններին, ավելի շուտ, որտեղ Արցախը Հայաստան է։ Եվ պետք է հասկանանք, որ իր այդ սպառնալիքը, որը դուք ասացիք, եւ այդ տեղեկատվությունը վերաբերում էր Արցախի իշխանություններին, որոնք ուղղորդվում են ըստ Փաշինյանի խոսքերի, այդպես է ստացվում, կարծում եմ, իմ անձնական կարծիքն է, Հայաստանի նախորդ ռեժիմի ղեկավարների պարագլուխների կողմից։ Եվ եթե այդպիսի բան կա, վարչապետը հայտարարում է ըստ էության բնույթով պետական դավաճանության մասին։ Եթե այդպիսի բան կա, բարձրագույն դավաճանության հող հանձնելու մասին, ինչու հետաքննություն չի սկսվում, ինչու չի ձերբակալվում Բակո Սահակյանը, որովհետև վախենում ես, որ Արցախի նախագահին պիտի ձերբակալես, իսկ ինչ եթե դու նրան կասկածում ես դավաճանության մեջ, ձերբակալիր։ Բա ովքեր են այդ մարդը, լավ, ինչու ոչ ոք չի ձերբակալում։ Լավ, ենթադրենք, չգիտեմ, ինչ որ Վանիկ Վանիկյանն է դա արել, ինչու չես ձերբակալում Վանիկ Վանիկյանին կամ Պողոս Պողոսյանին կամ Պետրոս Պետրոսյանին, կարևոր չի, պայմանական անուններ եմ ասում։ Այսինքն անհասկանալի է, ինչպես ամեն բան ակնարկներ, սպառնալիքներ, որևէ բան չի հետևում դրան, եւ արդյունքում վիճակը ավելի է բարդանում եւ ավելի մարդիկ դադարում են պատասխանատու զգալ եւ վախենալ իշխանությունից, որովհետեւ այս հարցերում պիտի վախենան։ Իրականում Արցախի ղեկավարությունը պիտի ենթարկվի Երևանին
Եվ ընդհանրապես Արցախի անկախության գաղափարը արդեն չափազանց վնասակար է Հայաստանի համար։ Արցախը չպետք է անկախ լինի Հայաստանից, ոչ պաշտոնապես, ոչ էլ դեֆակտո, դեֆակտո անկախ չէ, բայց հիմա այս իշխանությունը փոխանակ ավելի բերի իր վերահսկողության տակ Արցախի իշխանություններին, ավելի բարձի թողի ածրել է, իրենք իրականում սկսում են անկախանալ քաղաքապես, ֆինանսապես, քաղաքականապես, ֆինանսապես սնվում են, բոլոր ռեսուրսներով սնվում են Երևանից, բայց արդեն հանկարծ իրական ինչ-որ պրոցեսներ են սկսել իրենք իրենց անկախ պահելու և անկախ զգալու։ Ոնց կարող է Հայաստանի մի մասը Երևանի դեմ, չէ՞ սա իրական պարակտում է արդեն։ Անկախությունը դա պարակտում է։ Արցախի ղեկավարության վերահսկողության դուրս գալը Փաշինյանից, որքան էլ քննադատենք Փաշինյանին, դա նշանակում է Հայաստանի վերահսկողության կորուստ իր մի տարածքի նկատմամբ։ Եվ Փաշինյանը պարտավոր էր փոխել Արցախի ղեկավարությունը անմիջապես գալով հեղափոխությունից հետո իշխանության, որպեսզի պահպանել վերահսկողությունը։ Ես գտնում եմ, որ պիտի Արցախի ղեկավարությունը անվերապահորեն ենթարկվի իրեն։ Ոչ թե վեր կենան խոսեն իր դեմ, հայհոյեն փոխաբերական առումով, ինչ որ բաներ անեն, գան Երևանում դեմարշներ անեն դատարանում, հետ գնան, ինքը ինչ որ բաներ անի, ինչ որ մի երկու հոգու ազատեն, հետո երկու հոգի նմանատիպ մարդկանց բերեն նշանակեն ավելի բարձր պաշտոնների։ Սա ինչ որ անհասկանալի իրավիճակ է, բարձի թող։ Ամեն դեպքում Արցախում պատրաստվում են համապետական ընտրությունների նախագահական եւ խորհրդարանական, բավական լարված եւ թեժ մթնոլորտում է այս նախապատրաստությունն անցնում։ Ինչ եք ակնկալում այս ներարցախյան նախլարվածություն ակնկալում եք եւ ինչ մարտահրավերներ կարող են լինել։ Ես կարծում եմ, որ ամբողջ արցախյան ռեժիմի ռեսուրսները դրված են Արայիկ Հարությունյանին նախագահ ընտրելու համար։ Ես կարծում եմ, որ այո, լարվածություն կլինի, բայց քանի որ Արցախում ժողովրդավարություն չկա, ցավոք սրտի, եւ իրենք այս նոր իշխանություններից թողտվություն են ստացել իրենց ազատ պահելու, գործընթացները չեն վերահսկվելու։ Արցախում ես գիտեմ մի մարդ, որը քաղաքական դաշտում կա եւ որը կարող է ճիշտ քաղաքականություն վարել, դա Վահան Բադասյանն է, բայց որքան հասկանում եմ, ամեն ինչ արվում է ճնշելու համար։ Ինչ որ հայտարարություններ են անում արցախցիներն էլ են Ստեփանակերտի ղեկավարությունները ինչ որ օթի մեջ բաներ է, սպառնալիքներ է հնչեցնում, որ ամեն ինչ պետք է լինի Արցախի Հանրապետության Սահմանադրության շրջանակներում, կկասեցվի ինչ որ որևէ այլ գործողություն, բան ես չեմ հասկանում անկեղծ ասած, թե իրենք ում են սպառնում, բայց ամեն դեպքում դրանում էլ սպառնալիք կա, որոշել են իշխանությունը պահել, որովհետև դա նաև իրենց պարտադրվում է ոչ միայն Ստեփանակերտից, ներսից, այլ պարտադրվում է նաև դրսից։ Դուրսը դա եւ Հայաստանից դուրսն է, եւ նաեւ Ստեփանակերտից դուրսն է, ավելի շուտ Երևանի ուղությամբ։ Երևանում էլ կան մարդիկ, նախորդ ռեժիմի ներկայացուցիչներ, որոնք պարտադրում են Արցախի ռեժիմի առաջնորդներին իշխանությունը փոխանցել, վերարտադրել եւ փոխանցել իրենց մարդուն։ Եվ կարծում եմ, որ սա շատ բացական բան է, որտեղ Երևանի իշխանությունները, իդեմս վարչապետի, դարձյալ որևէ միջամտություն չեն կատարում, եւ սա շատ վտանգավոր է։ Շատ շնորհակալ եմ պարոն Մարտիրոսյան զրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Հեռուստատողներին ուզում եմ հիշեցնել, որ Ֆակտոր TV-ի տաղավարում հյուրընկալել էինք քաղաքագետ Հայկ Մարտիրոսյանին։